Տիկին Գրիգորյան այսօրվա հանրահավաքից ինչ ակնկալիքներն է, քանի որ այսօր նաև նշվելու է վարչապետի, ժամանակավոր վարչապետի թեկնածուի անունը։ Դե դա կնպաստի, որ ավելի հստակ լինի քաղաքական հեռանկարը եւ մարդկանց մեծ մասը նման ակնկալիքով, բայց անձամբ ես այդ ակնկալիքով չի որ գալիս եմ, անկախ դրանից ես աջակցում եմ այս շարժմանը։ Բոլոր շարժումները, որոնք իշխանության հեռացմանն են միտված եղել, ես ներկա եմ եղել, առավել եւս սրան, քանի որ համախմբող հասարակության տարբեր շերտեր հաշտեցնող, մոբիլիզացնող դեր է կատարում։ Իսկ ինչ կասեք այն մասին, որ իշխանությունները կարծես թե վճռորոշ են տրամադրված եւ ասում են, որ չեն հեռանալու իշխանությունից եւ հրապարակում բացարձակ մարդ չի հավաքում, նման թեզեր են առաջ քաշում։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ է բացարձակ չանդրադառնալ իշխանության թեզերին, առաջադրած օրակարգին, շատ բան են ասել, ոչինչ չի կատարվել, չէ, արել են ամեն ինչի հակառակը։ Պետք է ուշադրություն դարձնել, մենք ունենք մեր օրակարգը, կհեռանան, շատ հեշտ ու հանգիստ։ Եվս մեկ հարց, ժողովրդի մեծ մասը նշում է, որ պետք են ինչ-որ գործողություններ լինեն, այսինքն օրինակ հավաքվեն հրապարակում եւ չգնան տուն։ Դուք ինչ եք կարծում այս մասին, հրապարակում ինչ անեն, հավաքվեն մարդիկ եւ չհեռանան։ Կարծում եմ այսօր նման մի բան կարող է առաջարկվել։ Բոլոր տակտիկաները, բոլոր ռազմավարությունները կիրառելի են, խնդիր չկա, կարող են անել, ես աջակցում եմ, ինչ որ որոշի մեծամասնություն, ժողով, այդպես ես այդտեղ կանգնած եմ։ Չգիտեմ ինչքան կարողանամ այդտեղ գիշերը մնալ թե չէ, բայց ինչքան կարողանամ այդտեղ կմնամ։ Տակտիկական բաները էական չեն։